Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Տիկին Ավանեսյան, բարև ձեզ։ Մենք ուզում ենք հետաքրքրվել եւ գազի պայթյունից տուժածների առողջական վիճակով երեք իմացանք հաղորդակցություն դարձել, որ մեկ հոգի մահացել է ցավոք, ինչպես նաեւ բախումների ցույցերի ժամանակ բախումների ընթացքում վիրավորված քաղաքացիների առողջական վիճակից։ Այո, ցավոք սրտի չհաջողվեց փրկել մեր մի պացիենտի կյանքը, բժիշկները ամեն ձևով պայքարում են, իրականացվեցին թե վիրահատական, թե այլ միջամտություններ, եւ մյուս պացիենտի վիճակը եւս դեռ մնում է ծայրահեղ ծանր, արվում են բոլոր անհրաժեշտ միջամտությունները։ Մնացած պացիենտները, ովքեր որ միջին ծանրության այրվածքներ են ստացել, դրական դինամիկա ունենք, նրանք դեռ իհարկե կշարունակեն բուժական ընթացքը, բայց արդեն կարող ենք հանգիստ լինել նրանց համար։ Ծանր վիճակում գտնվող ծանր վիճակում գտնվողների խոր արվածքներ են ավելի բարդ։ Խոր այս երկու պացիենտին, այո, բավական մեծ մակերեսով եւ խոր արվածքներ էին եւ ցավոք սրտի։ Անուններ կարող եք ասել ինչ որ ձեւով։ Չեմ կարող ասել։ Կամ գոնե ասենք ինչ տարիքի են, ինչ սեռի են։ Տղամարդիկ են, միջին տարիքի տղամարդիկ։ Այս պահի դրությամբ բուժ հաստատություններում ընդամենը 8 հոգի է գտնվում, մեկ վիրահատված պացիենտի վիճակը բավարար է գնահատվում, մյուսներն էլ այս կարծում եմ 1-2 օրվա ընթացքում դուրս կգրվեն։ Այն քաղաքացին, որի ձեռք ամպուտացվել է, տեղեկություն եք նրա վիճակին։ Իր մասին եմ ասում, որ վիրահատությունը բարեհաջող է անցել, վիճակը բավարար է, ստանում է համապատասխան բուժօգնությունը։ Իսկ այցելել եք դուք նրանց։ Դեռ չեմ հասցրել, բայց կայցելել եմ անպայման։ Ոնց կընդունեն ձեզ այս դառնալը, որ նրանք քաղաքական բախումների հետևանքով են։ Այս 3 տարիների ընթացքում իշտ լավ են ընդունել բոլորը։ Իսկ ոնց է գնահատում այդ իրավիճակը, այդ օրվա դեպքերը, ոստիկանության գործողությունները, որպես առողջապահական նախարար, նաև որպես քաղաքական թիմի անդամ։ Կարծում եմ, ոստիկանությունը գործել է համաչափ, իրավաչափ եւ իրականացրել է իր պարտքը պաշտպանելու հասարակական կարգը Հայաստանում։ Եթե համաչափը դա համաչափն է, մենք ջարդված դրագրովի մասնագիտական գործունեությունը իրականացնելու նաև խաղացույցին մասնակցել է, սա իրավաչափ է։ Մենք ջարդված գլխով պացիենտ չունենք։ Ու ջարդված գլխով ուղիղ չեն ասում, որ բարեբախտաբար դեռ դրան չի հասել, էլի որ ջարդեն, բայց Արուն Լվայր Աբրամյանի գլուխը ես ներկայացրեցի պացիենտների բոլոր վիճակը, բոլորը թեթև եւ միջին ծանրության վնասվածքներ են, որոնք ասացի, որ առաջիկայում դուրս կգան։ Եթե համաչափ լիներ, բա եթե համաչափ էր ու այսպեսի վնասվածքներ դատեկին նախար, բա անհամաչափի դեպքում ինչ էր գտնվում, զոհ էր։ Ձեր հարցը տեղին չէ, ես ասում եմ, բոլոր ստացված ուրեմն վնասվածքները թեթև վնասվածքներ էին, եւ այո, երբ որ ցուցարարները չեն պահպանում հասարակական կարգը, օրինապահ չեն, այո, ոստիկանությունը ուշ կիրառող կառույց է։ Այդ ուժի հետևանքով ուղղակի մարդկային կյանքեր ու առողջություններ են վնասվում կամ վտանգի դարձել։ Ես պատասխանեմ ձեր հարցին։ Լավ, երբ եք պատրաստվում այցելել Սանդանս։ Որակարգը ներկայացնեմ իմ այսօրվա։ Ասացի կայցելեմ։